Բորիս Ավակյանը օդանավակայանից է գալիս, գեներալ Ռուստամ Մուրադովին է Ռուսաստան ճանապարհել։ Մուրադովը հայ գերիների հերթական խումբն ու հուսադրող լուրեր է երեք Հայաստան բերել։ Ինքներդ ներկա եք եղել Մուրադովին ճանապարհելու։ Այո։ Եվ խոստումներով եք։ Խոստումներով չէ, ասած որ ամեն բոլոր ջանքերը կգործադրվեն, որ մնացածն վերադառնան։ Այս պահին հաստատված 40 հայ գերի կա Բաքվում։ Մեծ մասը պատերազմից հետո Խծաբերդից գերեվարված ու Ադրբեջանում ազատազրկման դատապարտված Շիրակի պահեստազորի տղաներն են։ Նրանց խումբ-խումբ Ալիևը բաց էր թողնում Արցախի օկուպացված տարածքների ականապատման քարտեզների դիմաց։ Հիմա մտափոխվել է Ալիևը, Ադրբեջանի նախագահին էլ դուր չեն գալիս Փաշինյանի փոխանցած քարտեզները։ Հիմա արդեն ադրբեջանական կողմը իմ տեղեկություններով հրաժարվել է Հայաստանից քարտեզներ պահանջել, որտեղ այն քարտեզները, որոնք որ փոխանցվել են, նրանք նրանց որակը եւ նրանց տեղեկությունները պարունակող չեն համապատասխանել իրականությանը։ Բորիս Ավակյանն ասում է, 3-5 գերիներին հնարավոր է եղել հետ բերել բացառապես Արցախում ռուս խաղաղապահների զորախմբի նախկին հրամանատար Մուրադովի ջանքերով։ Այս անգամ ոչ մի բան չենք տվել։ Միայն Ռուսաստանը դաշնության բանակցային պրոցեսի։ 15-ից 17 գերիի վերադարձի էին սպասում հարազատները, ասում են պաշտպանության նախարարությունից են իրենց այդ թիվն ասել։ Ինչքան կարողացել են, այդքանի պայմանավորվել են, ի՞նչ ասում, ինչու։ Մենք չենք կարող պայմաններ դնել Ադրբեջանի առջև, որովհետև մենք պարտված կողմ ենք։ Ժամերով օդանավակայանում սպասել ու նորից հիասթափված տուն են գնացել, առավոտից էլ կառավարության դիմաց են հավաքվել։ Նախ ընտրում ենք լռել, դուք էլ խնդրում եմ շատ մի մանրացեք, էլի։ Ծնողներին դիմավորել է Փաշինյանի օգնականներից ատամնաբույժ Գագիկ Իսախանյանը։ Պայման ունի ծնողների հետ կխոսի, եթե տեսախցիկները անջատենք։ Ես ծնողների հետ խոսելու բան ունեմ, այստեղ խոսեմ։ 10 ծնող Իսախանյանի հետ մտավ կառավարության շենք։ 2.5 ժամ անց կառավարության շենքից դուրս եկան երկու բառանոց պատասխանով, որն արդեն 1 տարի է լսում են։ Բանակցություններ են գնում։ Գանե Բալայան, Վաչե Մատինյան, Հայլուր։